It is an honor and privilege for me to have this opportunity Մեծ պատիվ է նման հնարավորություն ունենալ եւ the story կիսվել մի of the պատմությամբ, peace խաղաղության պատմությամբ, որը հաստատվել է in the South Caucasus Հարավային between Կովկասում Armenia and Azerbaijan, Հայաստանի եւ Ադրբեջանի and միջև։ with this very respected and renowned Շատ institution, հարգարժան եւ հայտնի international affairs. կառույցի հետ, միջազգային հարաբերությունների ինստիտուտի հետ։ Peace process Դերևս եւ ուսամ գիտեք, որ խաղաղության գործընթացը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև in իր the գագաթնակետին հասավ 8th of August in the capital of օգոստոսի United 8-ին Washington, D.C. ԱՄՆ-ի մայրաքաղաք in the Վաշինգտոն White քաղաքում, House, երբ Սպիտակ տանը with the initiative and participation of the U.S. President ԱՄՆ-ի նախագահ Donald Trump, Դոնալդ Թրամփի նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ President of Azerbaijan, մենք Ադրբեջանի նախագահի հետ declaration ընդունեցինք համատեղ հռչակագիր the framework of peace between Armenia and Հայաստանի Azerbaijan եւ Ադրբեջանի միջև խաղաղության շրջանակի մասին եւ այդ հռչակագրով between our country մեր երկրների միջև was established. խաղաղություն Of հաստատվեց։ course, Ինչ խոսք before the adoption of declaration, նախքան foreign հռչակագրի ministers ընդունումը of our countries մեր երկրների արտաքին գործերի նախարարները, Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները President of the United States, ԱՄՆ-ի նախագահի, Azerbaijan, in my presence, Ադրբեջանի նախագահի եւ իմ ներկայությամբ նախաստորագրեցին peace agreement between խաղաղության Armenia համաձայնագիրը and Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ And you know, Գիտեք, it's շատ very important կարևոր to է state that the նշել, peace որ of our region խաղաղությունը մեր տարածաշրջանում Հայաստանի եւ Ադրբեջանի is միջև based on the Alma-Ata հիմնված է Declaration of 1991. Ալմաթայի 1991 թվականի հռչակագրի վրա։ Դա փաստաթուղթ է, որն ընդունվել է Soviet նախկին խորհրդային միության 11 հանրապետությունների կողմից, որում նշվում են main pillar երկու and, հիմնական let's say, game-changing սկզբունքներ, ideas. այսպես ասած խաղի կանոնները փոխող գաղափարներ։ In a result Առաջինը of that այն է, որ declaration, այդ հռչակագրի Soviet արդյունքում Union խորհրդային միությունը existing դադարում էր գոյություն ունենալ Soviet եւ republics խորհրդային հանրապետությունները became independent. դառնում էին անկախ երկրներ, So, in the պետություններ եւ initial ուստի agreement on establishment of peace and հաստորագրված interstate համաձայնագրում, որը վերաբերում է between the խաղաղության եւ Republic միջպետական of հարաբերությունների Armenia and the հաստատմանը Republic Հայաստանի of Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության There- միջև there is a կա reference to հղում Almaty Declaration Ալմաթայի հռչակագրին and according to the եւ article first of that agreement, այդ համաձայնագրի առաջին հոդվածի Armenia համաձայն and Azerbaijan Հայաստանը եւ having Ադրբեջանը confirmed that the boundaries հաստատելով, between the որ Soviet Socialist republics խորհրդային the former սոցիալիստական USSR հանրապետությունների became միջև the սահմանները international borders of դարձել են respective համապատասխան independent states and անկախ պետությունների միջազգայինորեն ճանաչված սահմաններ եւ ճանաչվել են որպես այդպիսի միջազգային հանրության կողմից կողմերը, այսինքն Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են եւ հարգելու են միմյանց ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ միջազգային սահմանների անխախտելիությունը եւ independence of each other. միմյանց քաղաքական անկախությունը։ Դա մեջբերում է Of the initial նախաստորագրված համաձայնագրի առաջին հոդվածից, second article is իսկ երկրորդ հոդվածը նույնպես շատ կարևոր է։ Առաջին հոդվածին լիովին հետևելով կողմերը հաստատում են, որ իրենք չունեն որևէ տարածքային պահանջներ միմյանց նկատմամբ եւ չեն բարձրացնելու նման պահանջներ ապագայում։ This is the architecture Սա է of peace. խաղաղության ճարտարապետությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ I said that Եվ ես դա process culminated ասել եմ, in որ գործընթացը գագաթնակետին ասավ Վաշինգտոն քաղաքում ԱՄՆ-ի նախագահի մասնակցությամբ եւ իհարկե personal engagement and առանց նրա անձնական ներգրավվածության եւ նախաձեռնության առանց ԱՄՆ նախագահի մասնակցության եւ ներգրավվածության խաղաղության գործընթացի վիճակը անորոշ կլիներ եւ միանշանակ է, որ նրա անձնական նախաձեռնությունը եւ անձնական մասնակցությունը ԱՄՆ նախագահի
a crucial role շատ կարևոր դեր խաղաց peace in our region. մեր տարածաշրջանում խաղաղության համար եւ հիմա շատ կարևոր է ընդգծել, որ 2025 2025 թվականը առաջին տարին էր մեր անկախացումից ի վեր, երբ we had no fatalities չեղան մահացության դեպքեր, զոհեր bordering area in a result սահմանային of shootings շրջաններում between the Armenian and հայկական Azerbaijani եւ troops. ադրբեջանական And զորքերի now միջև we have հրաձգությունների real պատճառով peace եւ հիմա կա իրական խաղաղություն our region. մեր And, տարածաշրջանում I would եւ say that peace is ես կասեի under հետեւյալը research now, խաղաղությունը հիմա because I think հետազոտվում է, both of our որովհետեւ ես countries կարծում եմ, որ մեր trying to երկու understand, պետությունները փորձում են հասկանալ, because peace is ուսումնասիրել, քանի որ գիտեք, something unfamiliar խաղաղությունը for us, because մեզ you համար could imagine that since our անսովոր, independence անծանոթ from բան է։ very Կարող եք beginning պատկերացնել անկախացման of սկզբից our ի վեր, independence, մեր անկախացման սկզբի օրերից սկսած we haven't had մենք peace, and չենք now ունեցել we are խաղաղություն trying to եւ հիմա մենք understand փորձում ենք հասկանալ, թե what it looks like, ինչպիսին է այն։ now we have real peace. Եվ այժմ մենք ունենք իրական խաղաղություն, չունենք հրաձգություն սահմանամերձ շրջաններում, չունենք որևէ լարվածություն, եւ շատ կարեւոր է նշել, որ հիմա մենք անգամ ունենք առևտուր Ադրբեջանի հետ, քանի որ ներկայումս մենք ներմուծում ենք որոշակի նավթամթերք Ադրբեջանից եւ հիմա երկաթուղին Ադրբեջանի տարածքով անցնող բաց է իմիջայլոց առաջին անգամն է 90-ականների սկզբից ի վեր, որ գնացքը հասնում է Հայաստան Ադրբեջանի տարածքով։ Դա նախորդ հոկտեմբերին եղավ, նախորդ տարվա հոկտեմբերին, եւ այդ պահից մինչ օրս գնացքներ են գալիս Ղազախստանից, Ռուսաստանից, Ադրբեջանից եւ խաղաղությունը հիմա կառուցման փուլում է, կարող ենք ասել, բայց ինչ խոսք մենք շատ երիտասարդ խաղաղություն ունենք, որի մասին պետք է հոգ տանել եւ դա շատ կարեւոր է եւ դա է հիմնական գաղափարը, որը ես փորձում եմ ներկայացնել մեր ժողովրդին, որ այժմ մենք ունենք խաղաղություն, բայց խաղաղությունը պետք է ամրապնդել, ինստիտուցիոնալ դարձնել եւ դրա համար մեզ անհրաժեշտ է որոշակի ջանք գործադրել եւ շարունակաբար ջանք գործադրել, քանի որ շատ լավ խաղաղությունը կա, բայց այն չի կարող անուշադրության մատնվել, այլապես այն կարող է ոչնչանալ։ Ուստի շատ կարևոր է իմանալ ողջ պատմությունը մեր տարածաշրջանում խաղաղության հաստատման, քանի որ ես արդեն ասացի, այն գագաթնակետին հասավ օգոստոսի 8-ին ԱՄՆ-ում Վաշինգտոն քաղաքում, բայց շատ կարևոր է ձեզ պատմել, թե ինչպես սկիզբ առավ խաղաղության գործընթացի այդ փուլը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, քանի որ կարծում եմ այդ գործընթացի համար 2022-ի հոկտեմբերի 6-ը շատ կարևոր ամսաթիվ էր։ Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովի շրջանակում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հրավերով մենք հանդիպեցինք Ադրբեջանի նախագահի հետ եւ այնտեղ մենք որոշեցինք, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ քաղաքական անկախությունը հիմնվելով Ալմատիի հռչակագրի վրա, եւ դա սկզբնակետը եղավ այս գործընթացների, որոնք մեզ հանգեցրեցին խաղաղության։ Եվ շատ կարևոր է, որ Պրահայում մենք համաձայնեցրեցինք, որ քաղաքացիական դիտորդական առաքելությունը, Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելությունը կտեղակայվի
border between Armenia and Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի երկայնքով այլ շատ կարևոր պահեր, որը իհարկե տեղի ունեցավ Լեհաստանի մասնակցությամբ եւ աջակցությամբ, ընդհանրապես Եվրոպական միության աջակցությամբ եւ անկեղծ ասեմ, դա իսկապես շատ կարևոր էր մեզ համար, քանի որ այդ որոշումը եւ Եվրոպական դիտորդական առաքելության ներկայությունը որոշակի դաշտ տարածք բացեց մեզ համար, որպեսզի մտածենք եւ ավելի լայն դիտակետ ունենանք ներկայիս գործընթացին եւ իրավիճակին մեր տարածաշրջանում եւ դրանից հետո մեկ կարևոր իրադարձություն է տեղի ունեցավ Ադրբեջանի հետ մենք կարողացանք համաձայնեցնել Սահմանազատման եւ սահմանագծման համատեղ հանձնաժողովների գործունեության կանոնակարգը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ այդ փաստաթղթում եւս Ալմաթայի հռչակագիրը երկու կողմերն ընդունեցին որպես հիմնարար սկզբունք սահմանների սահմանազատման համար մեր երկրների, մեր պետությունների միջեւ եւ շատ կարեւոր է որ այս կանոնակարգը Պատմության մեջ առաջին միջազգային փաստաթուղթն էր, որը ստորագրվեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկկողմ հիմունքով եւ դրանից հետո այն բավարարվեց երկու պետությունների խորհրդարաններում եւ այդ կերպ ձեռք բերեց բարձր իրավաբանական ուժ Դա էլ շատ կարևոր անկյունակար կամ հիմնասյուն է մեր երկրների միջև խաղաղության գործընթացի համար։ Դրանից հետո եւս մեկ կարևոր իրադարձություն տեղի ունեցավ 2025-ի մարտի վերջին Ադրբեջանի հետ մենք կարողացանք ավարտին հասցնել խաղաղության համաձայնագրի տեքստի բանակցությունները եւ այդ մասին հայտարարեցինք Մի քանի ամիս անց մենք ընդունեցինք համատեղ հռչակագիր իմիջայլոց Այդ հռչակագիրը ստորագրվեց նաև նախագահ Թրամփի կողմից Նա դա ստորագրեց որպես վկա եւ հաստատվեց խաղաղություն Ինչ խոսք մենք շարունակում ենք աշխատանքը Ձեռք բերված համաձայնությունների իրագործման ուղղությամբ եւ ներկայումս Խաղաղության եւ բարեկեցության Թրամփի ուղու կայացումը ընթացքի մեջ է դա շատ կարեւոր ռազմավարական ներդրումային ծրագիր է որը կապաշրջափակի տարածաշրջանային հաղորդակցությունը տրանսպորտը մեր տարածաշրջանում եւ շատ կարևոր կապակցում կստեղծի Կասպիական տարածաշրջանում ինչպես նաեւ իհարկե Ադրբեջանի հիմնական մասը կկապակցի Նախճեվանի ինքնավար հանրապետության հետ եւ իհարկե դրա արդյունքում Հայաստանը նույնպես կապաշրջափակվի Համաձայնագիրը հետևյալի մասին է որ Հայաստանը եւ Ադրբեջանը կկարողանան միմյանց հաղորդակցության ուղիներն օգտագործել ներպետական, այսինքն Ադրբեջանից Ադրբեջան, Հայաստանի տարածքով, Հայաստանից Հայաստան, Ադրբեջանի տարածքով եւ իհարկե նաեւ միջազգային տրանսպորտային հաղորդակցության եւ միջազգային տարանցման համար։ Բնականաբար դա նոր հնարավորություններ է բացում մեր տարածաշրջանի եւ մեր պետությունների համար, քանի որ գիտեք, ակնհայտ է, որ քաղաքական պայմանավորվածությունները շատ կարևոր են խաղաղության հաստատման համար, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ ընդհանուր տնտեսական շահը կարող է ավելի ուժեղ գործոն լինել
կայունության համար, քան նույնիսկ համաձայնագրերը եւ այլ բազատթղթերը։ Իհարկե, տնտեսական այդ գործոնները հիմնված են քաղաքական կամքի վրա երկու երկրների եւ երկու կառավարությունների եւ ավետիսն այն է, որ հիմա մենք տեսնում ենք, որ տնտեսական գործընթացները շրջանցում են քաղաքականությունը, ինչը մեր տեսանկյունից ամրապնդում է խաղաղության զգացողությունը, քանի որ երկկողմ առևտուրը եւ այսպես ասենք, կարծում եմ ամենաուժեղ գործոնը խաղաղության եւ կայունության որևէ տարածաշրջանում կարող է լինել փոխկախվածությունները։ Միգուցե ներքին քաղաքական կյանքի իմաստով դա հաճելի չէ կամ հաճելի եզրույթ չէ, եւ ես դա զգում եմ, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ փոխկախվածությունները ավելի հուսալի գործոններ են։ Ուստի TRIP ուղին, միջազգային խաղաղության եւ բարեկեցության Թրամփի ուղին եւ տարածաշրջանային տրանսպորտի եւ հաղորդակցության բացումը իհարկե կամրապնդեն խաղաղությունը մեր տարածաշրջանում։ Ուստի շատ կարեւոր է նշել, որ հիմա ինչ է լինելու, ինչ է միջազգային խաղաղության եւ բարեկեցության Թրամփի ուղին։ Ինչպես ասացի, դա ներդրումային նախագիծ է Հայաստանի տարածքում եւ այն ներառելու է երկաթուղի Հայաստանի տարածքով, որը կկապակցի արևելքը եւ արևմուտքը, այդ թվում նաեւ, ինչպես ասացի, Ադրբեջանի հիմնական մասը Նախճեվանի ինքնավար հանրապետության հետ եւ կբացի երկաթուղային կապը Հայաստանի համար դեպի հարավ, նաեւ ինչ խոսք, այն նաև նոր հնարավորություններ կստեղծի Եվրոպական միության համար։ Քանի որ դուք գիտեք, աշխարհաքաղաքական իրավիճակի բերումով այժմ մենք մատակարարման շղթաների ճգնաժամ ունենք աշխարհում։ Եվ Թրամփի ուղին, այս ուղին, որը Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծի շատ կարևոր մաս է, նոր ճանապարհ, նոր մատակարարման ուղիղ ստեղծի արևելքից արևմուտք, Եվրոպական միությունից դեպի Կենտրոնական Ասիա, Կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպական միություն, բայց դա միայն երկաթուղին չէ, բնականաբար խողովակաշարեր կլինեն այնտեղ եւ ես համոզված եմ, որ կլինեն խողովակաշարեր, բնականաբար էլեկտրական հոսանքագծեր, օպտիկա մանրաթելային կապ եւ այլն։ Այժմ մենք համաձայնեցնում ենք Թրամփի ուղու իրավական շրջանակը ԱՄՆ-ի հետ, այդ գործընթացում ենք հիմա եւ հունվարի 13-ին մեր կառավարությունները, Հայաստանի եւ ԱՄՆ-ի կառավարությունները իրականացման շրջանակը հրապարակեցին, Թրամփի ուղու իրագործման շրջանակը, ու դա շատ զգայուն նշբություն էր, որը շատ կարևոր էր ամբողջ այս գործընթացներում, այն, որ բոլոր ենթակառուցվածքները գործելու են Հայաստանի այն երկրների իրավազորության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության ներքո եւ իհարկե փոխադարձության սկզբունքը շատ կարեւոր է։ Ինչպես ասացի, այդ ենթակառուցվածքը օգտագործվելու է Հայաստանի կողմից ներքին եւ արտաքին կապի համար եւ Ադրբեջանի կողմից ներքին եւ արտաքին կապի համար։ Ինչպես արդեն ասացի, հիմա իհարկե մենք պետք է ամրապնդենք եւ ավելի ինստիտուցիոնալ դարձնենք խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Բնականաբար գիտեք, որ ինչպես ասացի, մենք ապրել ենք թշնամանքի մթնոլորտում
several decades. մի քանի And տասնամյակ։ it isn't possible Եվ just, հնարավոր չէ switch պարզապես off the bottom and change անջատել everything. կոճակը եւ ամեն ինչ But փոխել։ from the other Բայց մյուս side, կողմից it is obvious ակնհայտ է, որ the atmosphere is changing. մթնոլորտը փոխվում And է։ of course, Բնական է, որ սա շատ կարևոր գործընթաց է, led by two որն governments, առաջնորդում են the Armenian and Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունները, you know that some բայց գիտեք, որ issues are remaining, ինչ խնդիրներ դեռ մնում են, some humanitarian issues, որոշ մարդասիրական խնդիրներ եւ այլն, քաղաքական, economic, տնտեսական եւ այլն։ we are sure Բայց մենք համոզված ենք, որ be successful մենք հաջողության կհասնենք եւ կլուծենք եւ արդյունքի կհասնենք եւ those issues. կլուծենք այդ խնդիրները։ The mood in our Տրամադրությունը մեր տարածաշրջանում իսկապես փոխվում է։ as I said, there is no Ինչպես ասացի, լարվածություն չկա, բնականաբար մենք հույս ունենք some real իրական փոփոխություններ տեսնել relations between Turkey Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերություններում։ during last years we Վերջին տարիներին մենք are having quite active dialogue բավական ակտիվ երկխոսության մեջ ենք Թուրքիայի հետ։ several times Ես մի քանի անգամ հանդիպել եմ with President Erdogan նախագահ Էրդողանի հետ անցյալ տարի հունիսին first bilateral առաջին երկկողմ աշխատանքային այցս տեղի ունեցավ Թուրքիա։ Մենք շատ դրական երկխոսություն ունենք, բայց մյուս կողմից, գիտեք, հիմա իրավիճակը բավական հասունացել է, որպեսզի գործնական բանի վերածվի։ Դժբախտաբար, գիտեք, ինչպես գիտեք, Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը փակված է since early 90s 90-ականների սկզբից եւ մենք հույս ունենք the opening of border տեսնել սահմանի բացումը of Armenia and Հայաստանի եւ Թուրքիայի միջև and եւ there are some projects կան նախագծեր transportation տրանսպորտի հետ կապված նախագծեր trip route մենք հույս ունենք որ TRIP ուղին its path շարունակի իր ուղին իր ընթացքը եւ to Armenia and further Հայաստանի տարածքով հետո Թուրքիայի տարածքով մինչև Եվրոպական միություն our project դա է մեր նախագիծը եւ մենք այդ ուղղությամբ աշխատում ենք of course ինչ խոսք we are thankful մենք երախտապարտ ենք մեր հարևաններին եւս քանի որ շատ կարեւոր է նշել որ մեր հարևանները Georgia Վրաստանը եւ Իրանը were always supportive միշտ for this աջակցել են այս խաղաղության գործընթացին and we had opportunities to meet with մենք ունեցել ենք հնարավորություններ in Iran in ադրբեջանցի գործընկերների հետ հանդիպելու Իրանում, Վրաստանում, անգամ Թուրքիայում ես կարծում եմ որ all the countries of our մեր տարածաշրջանի բոլոր պետությունները already they արդեն զգում են peace խաղաղության օգուտները I'm sure ես համոզված եմ որ that this process այս գործընթացը կհաշտեցնի ամբողջ մեր տարածաշրջանը people are asking մարդիկ երբեմն հարց են տալիս թե ինչու եւ ինչպես this peace with կարող է Ադրբեջանի հետ այս խաղաղությունը became possible հնարավոր դառնալ ինչպես այն հնարավոր դարձավ ես իհարկե ասացի որ ԱՄՆ-ի նախագահի անձնական ներգրավվածության եւ there is no doubt about նախաձեռնության գործոնը վճռորոշ եղավ եւ այդ հարցում կասկած չկա կան նաեւ այլ գործոններ because you know I think գիտեք ես կարծում եմ որ որոշ ժամանակ անց Հայաստանը եւ Ադրբեջանը հասկացան that there can որ be a kind of common ground կարող է լինել ընդհանուր հայտարար ընդհանուր շահերի համար այսինքն meaning that we should and can մենք կարող ենք եւ պետք է հետաքրքրված լինենք նրանով other որ independence ամրապնդենք մեկ-մեկու անկախությունը ինքնիշխանությունը եւ պետականությունը քանի որ very գիտեք շատ կարեւոր very important historic fact պատմական փաստ գոյություն ունի usually we are մենք սովորաբար concentrated and կենտրոնանում ենք on
other part of facts. այլ փաստերի, History we have, որոշ այլ փաստերի վրա, բայց պատմության մեջ that փաստ in կա the նաև, որ beginning of 20th 20-րդ դարի with սկզբին Azerbaijan, we մենք got Ադրբեջանի հետ independence in the same time, նույն ժամանակ ձեռք բերեցինք անկախություն եւ անկախությունը in the կորցրեցինք same time. նույն Of ժամանակ։ course, they Իհարկե were not exactly ոչ թե in the ճիշտ same day, նույն but, օրը, բայց we got բայց մենք independence անկախությունը ձեռք բերեցինք even in during 2 days. երկու օրվա And which is տարբերությամբ, very որը important in the շատ կարևոր է early 90s. We նաև 90-ականների սկզբին մենք անկախություն ձեռք բերեցինք, ինչպես ասել եմ, Almata Declaration. Ալմաթա երճակագրի արդյունքում And համաժամանակյա this fact made us պայմաններում understand միաժամանակ եւ այս փաստը մեզ there is օգնեց հասկանալ, որ միգուցե there are some կան որոշ ties and կապեր connections between those two facts. այս երկու փաստերի միջև, The որ միգուցե statehoods of Armenia Հայաստանի and Azerbaijan պետականությունը եւ Ադրբեջանի can պետականությունը be interested կարող են on each other. միմյանցով փոխադարձաբար, միմյանց գոյությամբ փոխադարձաբար շահագրգռված լինել եւ միգուցե նրանք կարող են որոշ ընդհանուր շահեր ունենալ, ընդհանուր սպառնալիքներ, ընդհանուր հնարավորություններ and obviously եւ ակնհայտ է, որ are in common region. ընդհանուր մեկ տարածաշրջանում ենք։ Common prosperity. Բնականաբար stability, ընդհանուր and բարեկեցությունը, կայունությունը եւ peace, խաղաղությունը very important ground շատ կարևոր հիմքեր են understanding. And փոխմբռնման I hope համար։ that, Ես հույս ունեմ, որ during this whole process, ամբողջ այս գործընթացում we will be able to մենք create կկարողանանք common understanding ընդհանուր in our պատկերացում ձևավորել I մեր mean, տարածաշրջանը։ not Մի նկատի only ունեմ ոչ Armenia, միայն Հայաստանի եւ but Ադրբեջանի, Georgia as well. միջև այլ նաև Վրաստանի հետ, քանի որ Our histories are մեր պատմությունները interconnected. փոխշաղկապված են, փոխկապակցված են եւ միանշանակ կարող են լինել որոշ հակասական կետեր, որոնք իհարկե կարող են գոյություն ունենալ շատ կարևոր կետեր հաշտեցման համար մեր պետությունների առաջնորդների դերն է որոշել, թե արդյոք մենք պիտի ավելի շատ կենտրոնանանք այն փաստերի շուրջ, որոնք մեզ բաժանում են, թե ավելի շատ կենտրոնանանք այն փաստերի վրա, իմիջիալոց նաև փնտրենք, որոնենք, դա էլ շատ կարևոր է։ Միգուցե այդ փաստերը չկան տեսադաշտում կամ մակերևույթին մոտ։ Մենք միգուցե պիտի փնտրենք այդ փաստերը, փորձենք գտնել եւ that is what happened փաստացի հենց last year. դա է տեղի ունեցել վերջին տարիներին And for me եւ ինձ համար, անձնապես ինձ համար and our political եւ մեր քաղաքական թիմի համար ակնհայտ է, որ there can be a ground for կարող են հիմքեր գոյություն ունենալ ընդհանուր շահերի համար եւ peace, for common ընդհանուր խաղաղության, ընդհանուր բարեկեցության, ընդհանուր ապագայի համար, քանի որ all we consider South Caucasus մենք բոլորս հարավային Կովկասը համարում ենք մեր տունը we need եւ մեզ to care. անհրաժեշտ է հոգ տանել հարավային Կովկասի մասին եւ ես հավատացած եմ, որ այս գործընթացը And to be սկիզբ է արել եւ անկեղծ ասեմ, my impression իմ տպավորությունն է եւ իմ belief is համոզմունքն է, որ այս խաղաղությունը and this եւ այս constructive կառուցողական is գործընթացը untenable. անշրջելի է։ There will be Բնականաբար and there are many forces կլինեն եւ կան outside բազմաթիվ our ուժեր countries, մեր outside երկրներից our- դուրս, outside our region, մեր տարածաշրջանից outside, դուրս եւ of our region մեր տարածաշրջանի ներսում, aren't so interested որոնք in stability. այնքան էլ
շահագրգռված չեն կայունությամբ եւ խաղաղությամբ, բայց մյուս կողմից ես հավատացած եմ, որ մենք կկարողանանք այս իրավիճակը կառավարել եւ մեր խաղաղությունը, կայունությունը դարձնել հարատևելի։ Ինչ խոսք, հույս ունենք, որ կստանանք մեր միջազգային գործընկերների աջակցությունը եւ շնորհակալ ենք մեր միջազգային գործընկերներին մեզ աջակցելու համար։ Շնորհակալություն։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։